Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, սկսում ենք այսօր հաղորդումը։ Ղարաբաղի բանակցություններն իրենց սպառել են։ Այսպիսի մի վերնագրով մի թղթակցություն է գրել Շանթը, որը հրատարակված է Լուիս Word-ում, բայց ես այսօր պետք է կարդամ ձեզ, որովհետև շատերը չեն կարդում այդ հոդվածները, եւ հետաքրքիր է նրանով, որ հետաքրքիր մեկնաբանություններ կան եւ միևնույն ժամանակ պատմական ակնարկ է այդ ամբողջ դեպքերի վրայով։ Ինչքան էլ փորձենք վերաբնակեցնել Ղարաբաղը, հնարավոր չի անգամ կես միլիոն մարդու հասնել այդ թվականակը, քանզի մի կողմից հատուկ են վերաբնակիչներ են հայտնվում, բայց դուրս եկողների թիվն էլ պակաս չէ։ Դուրս եկողների թիվը այս նախադասությունը պակաս չէ արտահայտությունը ուղղակի ապտակ է այս երևույթի նկատմամբ։ Ինչ է նշանակում դուրս եկողների թիվը Ղարաբաղից։ Եվ ինչի մասն է խոսքը։ Ղարաբաղը պիտի աճի եւ նախադասությունները շատ ծանր սկսվեցին, բայց բոլոր դեպքերում շարունակենք։ Ղարաբաղի միակ լուծումն այս է, միակն ու ճիշտը, երբ տնտեսապես հզորանա Ղարաբաղը սկսած մշակույթ, կրթություն, բժշկություն, բացվեն շատ աշխատատեղեր բարձր աշխատավարձով, բազմակետ է դրված։ Այսինքն Ղարաբաղցին, որը ապրում է Ղարաբաղում, որպեսզի չհեռանա երկրից, պահի Ղարաբաղը, թե չէ կարող է գցի ոտքի տակ Ղարաբաղը, եթե այնտեղ չկա մշակույթ չկա, այսինքն չեն երգում, չեն պարում, քեֆ չեն անում, դե չկա, ուրեմն այդ երկիրում է պետք։ Բայց ես հակասում է կարծեմ Միացյալ Նահանգներում հայկական մշակույթ կա, հարսանիքները չհաշված։ Բայց չի չեն թողնում Միացյալ Նահանգները հեռանում, որտեղ հայկական մշակույթ չկա։ Ոչ թերթ կա, ոչ գրականություն կա, ոչ գիրք կա, ոչ գիտություն կա, ոչ մի բան չկա։ Ոչ մի բան։ Ինչ որ ավանդապաշտություն էլ չկա։ Այսինքն ամեն ինչ կորած է։ Բայց չեն հեռանում Միացյալ Նահանգներից։ Ինչն է պահում։ Կրթությունը։ Եթե Ղարաբաղցուն պիտի Միացյալ Նահանգներում հայերը կրթությամբ պահվում են Միացյալ Նահանգներում, ինչու չեն հեռանում Միացյալ Նահանգներից, որ եկել են հայերիկ, դա էլ անհասկանալի է։ Բժշկություն, հա, բժշկությունը միգուցե շատ լավ բան է Միացյալ Նահանգներում հայերի բժշկությունը, դրա համար են մնում երկրում, այդպես։ Եթե գյուղացին, որը զրկված է իր գյուղում եւ գյուղական աշխարհում, Հայաստանի մասնախոսքը, մշակույթից, կրթությունից, բժշկությունից, ինքը իր ձեռքով պիտի եզան լեզուն պոկի դնի իր վերքի վրա, բժիշկ չկա, ուսուցիչ էլ չկա, ոչ դերասան կա, ոչ թատրոն կա, ոչ սերիալ կա, բայց գյուղացին այսքան ժամանակ սասունցին, մշեցին, վանեցին, գեղարք ունեցին, չգիտես այսքան լիքը, բայց ինչի չեն լքել իրենց հայրենիքը, այս հարցին հետաքրքիր է։ Հետևաբար, եթե Ղարաբաղում մշակույթ, կրթություն, բժշկություն չի եղել, չեն լքել, չէ, բայց հիմա չի են լքում, բացատրություն չի տված։ Բացվեն շատ աշխատատեղեր, ով պիտի բացի աշխատատեղեր, իրենց բացվեն ինչպես ծաղիկը դաշտում։ Բարձր աշխատավարձով, ցածրի վրա, թե չէ կթողնենք Ղարաբաղը կգնանք, այդպես է դրվածքը։ Աշոտ Պողոսյանը, որը Նյու Յորքից գնաց Ղարաբաղ, այնտեղ հիմնեց գործարան։ Ես նրա հետ խոսել եմ, ինչպես է դրությունը։
կապված է արդյոք Ղարաբաղցու կյանքը մշակույթի, կրթության, բժշկության հետ։ Բացված են աշխատատեղեր բարձր աշխատավարձով։ Ինքը ասեց ինձ հետևյալը. այնպես որ շանթին պետք է մի փոքր ուղղել, որտեղ ես ասում եմ իրական բաներ։ Միացյալ Նահանգներից ասեց ես հետս բերել եմ մեծ քանակությամբ ժամանակակից ստանոկներ, ասենք որ հասկանանք, մեքենաներ, ասենք տարբեր տեսակի աշխատանքներ կատարելու համար։ Դռնեդուռ ընկել եմ տարբեր գյուղերում, մոտակայքերում, ման գալու մարդիկ, որ կարող են աշխատեն դրա վրա։ Չկա մարդը։ Այսինքն Ղարաբաղում ոչ թե մշակույթ է պետք, ոչ թե կրթություն է պետք, ինչ կրթություն, երաժշտական կրթություն, պարարվեստի կրթություն, ինչ կրթություն, որ կրթության մասն է խոսքում, թե իմանա Մելիքների պատմությունը, թե Մելիք Շահնազարը երբ ծախեց Ղարաբաղը, ումը ծախեց Շուշիի բերդը եւ այլն։ Այս պատմությունները իմանա, թե Ղարաբաղին պետք է մասնագետներ, որոնք կարողանան աշխատել։ Փաստորեն այսօրվա Ղարաբաղի հիմնական հիվանդությունը մասնագետ չունենալն է։ Աշխատող չկա, ոչ թե աշխատատեղ չկա, սրանք տարբեր բաներ են։ Այ աշխատատեղ կա, ես գիտեմ գոնե դա Պողոսյանի մոտ, որովհետև ինքը մեքենաները դրել է եւ աշխատատեղը հայտնի է։ Աշխատավարձն էլ, որ այստեղ ասում է բարձր աշխատավարձով, բարձր էլ աշխատավարձ է դրել։ Բայց ոնց պիտի վաստակի այդ բարձր աշխատավարձը, երբ մասնագետ չի։ Ուրեմն կրթությունը, թատերական արվեստ, բանաստեղծություններ, երգուպար, այս բոլորը մի կողմ։ Ղարաբաղցուն պակասում է ձեռք ու ոտը շարժելով մեքենա աշխատացնի։ Անեկաննը դնենք մասնագիտական կրթություն, որպեսզի կարողանա հող մշակի ժամանակակից տեխնիկայով, արտադրանք տա ժամանակակից տեխնոլոգիայով, զբաղված լինի, միտքը մտածի, հնարի, ստեղծագործի, ժամանակի հետ քայլի։ Այս ժամանակ ինքը երկրից դուրս չի գա։ Խոսքը վերաբերում է նաև Հայաստանի բնակչությանը, որովհետև մարդը միայն բավականություն է ստեղծում, երբ որ մի բան է արարում։ Պատկերացրեք դաշտերը անծայրածիր թափած Ղարաբաղում։ Մարդը պարկել է ծառի տակ ու երազում է տանձի մասին։ Ով պիտի վեր կանա բահով այդ հողերը փորի։ Որտեղ այդքան հիմար չեն լավ։ Ուրեմն ինչ է պետք անել, որ մարդը երկրից չհեռանա։ Իրեն պետք է տալ իրեն կերակրող աշխատանքային գործիք, սեփականաշնորել անտառները, փայտերը, գոմերը, անասուններին, ասել ես քեզ, ինչի պետք իրան 100 կովը, երբ որ մի հատ կթելու մեքենա չունի, հասարակ բան։ Ինչի է պետք իրան այդ այգիներն ու բաները, երբ որ պիտի բահով փորի, այս հարցերին պատասխան տվող չկա։ Աշխատատեղ պիտի ասմաշատացնենք։ Ինչ է նշանակում աշխատատեղ։ Այսինքն մի հատ աթոռ ես դնում ու սկսում ես աշխատել, ասես վրեն։ Ինչ ես անում, բայց տեղդ նստած անունը դրած է աշխատատեղ։ Աշխատանքային գործիքներ, մարդու աշխատանքը պիտի թեթևացնել ամենուրեք եւ իրեն տալ մասնագիտական իմացություն գործիքների հետ վարվելու։ Ահա միակ փրկության ճանապարհը։ Եթե Նալբանդյանը ասում էր երկրագործությունը որպես ուղիղ ճանապարհ, Միքայել Նալբանդյանի մասն տվյալ դարաշրջանում մարդու փրկությունը միայն դա է, ոչ թե աշխատատեղն է, որ ինչ որ մեկը բացի, դու էլ հետաս նստես, հետո ասես ինձ փող տուր, իтэл ասի չեմ տալիս, որովհետև սիրուն չես, էս աշխատատեղ եղավ էսի։ Շարունակեմ կարդալ։ Մշակել ծրագրեր,
ցուցմունքներ է տալիս մշակել ծրագրեր նորաստեղծ ընտանիքներին բնակարաններով ապահովելու ծնելիության աճը խրախուսելու համար հատկացնելով դրամաշնորհներ յուրաքանչյուր երեխայի լույս աշխարհ գալուն ընտանիքներում մեկից ավելի 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10 երեխային հաստատագրված ֆինանսական օգնություն տրամադրել, այնպիսի հաշվարկով, որ ծնողը այդ գումարով կարողանա հոգալ իր երեխայի թե սնունդի, թե դպրոցի, թե հագուստի հարցերը։ Շատ լավ սոցիալիստական գաղափար է, բայց այդ ֆինանսները որտե՞ղ ճարել։ Սրա մասին ո՞նց պիտի հասկանանք։ Այս ծնելիության աճը այլապես չի աճի։ Դա պետք է լինի Ղարաբաղի ղեկավարության համար թիվ 1 գերխնդիրը։ Իսկ եթե ավելի ճիշտ նաև հայաստանյան ու համայն հայության լինի դա մարաթոններով թե առանձին բարերարների նվիրատվության շնորհիվ։ Ծնելիության աճը ապահովելու համար նա առաջնահերթություն է Ղարաբաղի սոցիալ-տնտեսական վիճակը բարելավել։ Աղքատության թիվը կրճատել, հասցնել մինիմալի։ Ղարաբաղի մարդկանցով լցնելու հրամայականը ծագեց այն պահից, երբ Ղարաբաղը մարդկանց, երբ 94 թվականի զինադատարին Լևոնը թույլ տվեց այնպիսի ճակատագրական սխալ, որ այդ սխալը հետագայում հնարավորություն չեղավ շտկել հենց իրեն Լևոնին, Լևոն Տեր-Պետրոսյանի մասին է խոսքը։ Այնուհետև Ռոբերտ Քոչարյանի մասին է խոսքը։ Հիմա էլ Սերժ Սարգսյանի մասին է խոսքը։ Շանթի ընկերներն են երևի սրանք ժամանակին եղել։ Լևոնն այդ հաղթանակներին ինչպես հարկն է տեր չկանգնեց, մեր հաղթանակները հողին հավասարեցրեց, Ղարաբաղյան ազատագրական հայրենատիրական պատերազմի հաղթանակը մեծ հարցականների տակ դրեց, փոխարեն հաղթող կողմն իր կամքը թելադրեր եւ իր հաղթանակն արժեվորեր Ղարաբաղը մեր հայրենիքին վերամիավորմամբ ընտրեց բանակցային ճանապարհը, այսինքն ցանեմ չկանաչի։ Մի գործընթաց, որ աշխարհի պրակտիկայում դժվար իրականանալու հաջողության հասնելու շանսերն էլ զրոյական։ Այս բոլորը գրվում է արտասահմանից, թե ոնց պիտի անեն Ղարաբաղում, Հայաստանում։ Ես խոսում եմ արտասահմանից։ Ես արտասահմանի ձայնով եմ խոսում։ Դիրեկտիվներ չեմ տալիս, թե սես պիտի անեք, նես պիտի անեք, այսպես պիտի անեք, նես պիտի անեք։ Այլ ասում ենք, որ այդպես չի, պետք է մարդուն, հայաստանցուն պատրաստել աշխատանքի, որպեսզի աշխատելով ինքը համ իրեն կերակրի, համ էլ ուրիշներին։ Ինչ պիտի արվի։ Քանի որ Ամերիկայից եմ խոսում, մի երկու խոսք ասեմ, ինչ որ տեսնում եմ։ Այստեղ մի մարդ, որ աշխատում է, չէ, ինչ որ իր տեղի վրա 100 մարդու է կերակրում։ Դրա համար շատ են սենատորները, պատգամավորները, լոյերները, նոյերը ոչինչ չի ստեղծում։ Բժիշկները շատ են, թղթակիցները, հեռուստատեսությունը։ Ով է կերակրում ամերիկացու։ Ֆերմերը, գնացեք նայեք ֆերմերը ոնց է կերակրում։ Թես բժիշկները խանութից են էթում առնում։ Բայց խանութնով է բերում։ Եվ հիմա մտեք կերակրողի աշխարհը։ Տեսեք ոնց է դա կերակրում։ Ֆերմերը ինչ հոգեբանությամբ է աշխատում։ Եվ ինչու է աշխատում։ Ինչու է աշխատում հանկարծ։ Իրա մոտ ինչ է դրած, որ ինքը պիտի աշխատի 100 մարդ ուտի։ Իր գազարը, կարտոֆիլը, ինչու։ Որովհետև երբ որ իրա հետ էլ խոսես, ասես ինչու չես գնում լոյեր աշխատես, ամիսը $10,000 կստանաս, բայց աշխատում ես ֆերմեր, այս 20 հեկտարի վրա, վարձակալել ես քոննա կապ չունի, եւ այս 20 հեկտարի վրա տարեկան ստանում ես 30,000 եկամուտ, ամիսը 3,000 եկամուտ ունես, որը կարող ես ծախսել քեֆ անել։ Իսկ լոյերը նստած իր համար կոնդիցիոների հովի տակ, սրա նրա վրա կլյավուզա է գրում, հանցագործին մտածում է ոնց
բանտից հանի, նրան ոնց բցնի բանտը, այս գործերի վրա միլիոնատեր է դառնում։ Բայց դու ինչի՞ չես գնում ֆերմեր։ Խոսում եք գիտեք ինչ ձևի։ Մարդը մարդու հետ։ Աշխատողին ասում եք, ինչի՞ չես ընտրել։ Չէ՞ որ դու կարող ես լոյեր ստանալ, դառնալ։ Ինչ ես ընտրել, կով պիտի պահես, կով։ Կամ դաշտը պիտի մշակես, հետո բերքը պիտի հավաքես, տանես, հանձնես, կամ գան տանեն, ինչու համար հանկարծ դու այդ ապուշ գործն ես ընտրել այս երկրում։ Այս խոսակցությունը ես վարում եմ, որովհետեւ մենք տեսնենք, թե Հայաստանցին, Ղարաբաղցին, այդ հողերի վրա ապրողը ոնց է մտածում, Ամերիկայի վրա այդ հողերի, Ամերիկայում ապրող հողերը ոնց է մտածում։ Եվ այստեղ դուք կտեսնեք ընդհանրական մի հատ երևույթ կառաջանա։ Ֆերմերի պատասխանը։ Լսենք ֆերմերին։ Ինչ ասում։ Հիմա դուք մտածում եք վիդեո պիտի միացնեմ ֆերմերն էլ ասի թե ես այսպես աշխատում եմ սոցիալիստական պարտավորություններս կատարում եմ 103%-ով մթերքները այսպես պայքարում ենք միջատների դեմ, ասես բաներ պիտի լսենք։ Չէ, ես ինքս կպատասխանեմ դրան եւ դա ցանկացած ֆերմերի պատասխանն է։ Ինքը ինձ կասի հետեւյալը։ Հո ապուշ չեմ ես գնամ դառնամ լոյեր։ Բայ կասես ուրեմն միլիոնատեր դառնալը ապուշություն է։ Կասի դե լսի ինձի, նոր ես քեզ կասեմ։ Ասա, լսում եմ։ Նայի կասի, այս 20 հեկտար հողն է, չէ՞, հա, հեկտարով ասեմ։ Որը 50 էքր կանի, էքր, որտեղ մի հեկտարը 2.5 էքր է։ 2500 քառակուսի մետրը մի էքր է։ Կասի նայ, ես իմ տունն է, որ ես հողամասի, ես ծայրում սարքել եմ։ Շատ լավ։ Մտնենք տուն, մտանք, ինչ կա, վայ, ամեն ինչը գաջած, պարկետած, խալիները փռած, թիվին է դրած, քաղաքի դաչայի մի հատ տուն է, դաչա, ֆերմերի տունն եմ ասում, որը գյուղատնտեսությամբ է զբաղվում։ Լավ, շատ լավ։ Կինը կանանչիա կտրատում Արտասամանյան կահույքի հետևը անցած։ Թանկարժեք բաներ չեն, տուն է էլի մի հատ, 3 դնջարան կամ 4, երեխեքը դպրոց չեն գնում ես չոլի մեջտեղը եկել բան ես արել, սս ֆիրմա ես բացե 20 հեկտար հողով քեզ է շրջապատել ես։ Գնում են ասում, քանի երեխա ունես։ 3 հատ, բայ։ Ու դպրոց է գնում ես դաշտի մեջի տնից։ Ասում լսի մինչև վերջ, հետո նոր կխոսաս, ինքն է ասում մեզ ձեզ էլ։ Մտանք տունը տեսանք, բաղնիկ, լողարան, բայց դե կանալիզացիա կա, որ սես բաղնիկ, զուգարանը բան իրար հետ։ Ասում թե կանալիզացիա ինչ պետք է անենք, բայց ձեր կեղտա ջրերը ուր են հոսում։ Ասում մենք դաշտի մեջ այս տները որ կան, նույնիսկ քաղաքներ կան Լոս Անջելեսում, որ կոյուղի չունեն կանալիզացիա։ Բա ո՞նց է կանում այդ կեղտաջրերը։ Սկեպտիկ հորեր կան, հատուկ սարքած։ Այն մեր հին հայկական կամ Սարիթաղի զուգարանների նման, հա, ասմատենց, բայց մեծ հորեր են գետի տակ։ Ամբողջ ջուրն ու կեղտը գնում են այդտեղ, չեն տարածվում հատուկ բետոնյա պաշտպանության մեջ են, տարին մի անգամ մեքենայով հատուկ գալիս են տանում են վերամշակման։ Այ քեզ գյուղական շրջանների, զուգարանների, բաղնիկների, կենցաղային հետադարձ ջրերի ճանապարհը։ Ֆերմերը ունի։ Կոյուղի ջուրը բացում է խշ գնաց։ Բայց կռանտի ջուրը որտեղից քեզ ստեղ։ Ես մի տան համար ջուր է քաշած, ասում է չէ, տանում է տան կողքը, մեկը տեսնում ես մի հատ, ինչ-որ մի հատ անհասկանալի փայտից պլատֆորմի վրա, մի հատ բակ է դրած, մեջը լիքը ջուր է լցված, մեկը ձայն է լսում, ինչ եղավ,
ասում է ջուրը միացա, որտեղից է այս ջուրը գալ, գետնի տակից, ո՞նց է գալի, ասում է 50-100 մետր ծակում ենք, հատուկ կազմակերպություն կա, 3-4 հազար դոլար տալիս ես, գալիս է, տունդ որտեղ ուզում ալի, Միացյալ Նահանգների այս տարածքների մեջ, ջուր գետ մեծ չկա, չէ, չկա, ասում ես, ասում է այդ գետինը ծակում է, ջուրը գտնում է, շարժիչը միացնում է, էլեկտրականությունը ու լցում է այս ռեզերվուարների մեջ, ախ այս ռեզերվուարների մեջից էլ այս ջուրն ես օգտագործում ջրելու համար դաշտերը, ասում է, բա էլ ուր աստ է ջուրը, այս չոլի մեջ, վայ քեզի բան, ուրեմն ջրի հարցն էլ ես լուծել, վայ, ջուր ունես, կոյուղին ունես, համ լողացի, բա տելևիզորը էլ ասում է բռնում ենք դրա եղած դիչա, սատելատ դնում ես բռնում, ես էլ կա, բա հետո էլ իշ մնաց, ավտոն զատունն ես հետ էջ, էլ իշ մնաց ընդ, դբրոցի ոնց են գնում երեխաները ստեից, ոտով են գնում, չէ ասում է, տես չի, մենք ունենք դբրոցական ծրագիր, երբ որ ամուսնացար, 3000 դոլար մուծում ես դբրոցական ծրագրերի ֆեդերալ կենտրոն, երբ որ երեխա ունեցար, ու երբ որ քո երեխան դառավ դբրոցահասակ, 7 տարեկան, դբրոց պիտի գնա, չէ, մոտակա դբրոցից այդ երեխային ավտոբուս կուղարկեն, կգա տանդ դեմը կկանգնի, կնստես այդ ավտոբուսը երեխան, կտանի այդ մոտակա դբրոցը, բայց կարող է դա 5 մայլ հեռու լինի, 5 կիլոմետր, տան, ինչքան ուզում ալի, կտանեն, կբերեն, դու գործ չունես, նույնիսկ իմ երեխայի համար մի հատ ավտոբուս, եթե ճանապարհին էլի այսպիսի տներ կան, որոնք բուծել են 3000 կրթական ծրագրի նախնական փողը, երեխաները դբրոց կգնան, եւ այդ դբրոցը կարող է կենտրոնացած լինի միտեղ, տարբեր տեղերից բերեն ավտոբուսներով, ուրեմն դբրոցի հարց էլ չկա, երեխայի տանես, քու մեքենայով բերես, հետո սպասես դասատուներ, դա հարց չկա, հանրային դբրոցական ծրագիր, տունդ ուրեմն քաղաքում է, սարի վրա, լոյեր ես, թե դաշտում ֆերմեր ես, կապ չունի, ուրեմն հեռախոսն էլ ունենք դրա եղած դիճա, բա էլ իշ մնաց ընդ, էլեկտրականությունը բա ոնց է եկել, այ էլեկտրականությունը պիտի քաշվի, ուրեմն այս հողամասին հատուկ էլեկտրականություն են բերել, այո, սյուներով նայտես, եկել է, հոպ, մեր տան մոտը հասե, հետո էլ գնացել են տան մոտը հասե, 3 մայլ հեռավորության վրա, հետո էլ տարել են կողմ, ուրեմն հողը համարվում է պիտանի, եթե մատուցվել է էլեկտրականությունը, ջուրը, հեռախոսը, TV cable-ը, հիմա սատելայտը, այդ ժամանակ, այս մարդը, որ ունի այդ կենցաղային պայմանները, լոյեր չի դառնա քաղաքում, միլիոնատեր դառնալու, հիմա ֆերմերը կասի լսի շարունակություն, հիմա նայեք իմ աշխատանքը, թե ես ինչ եմ անում, ես հո չեմ աշխատում, ես կազմակերպում եմ աշխատանքը, ուրեմն դու բահով չես փորում, ծառերի տակը ջուրը մուրը, ով ես, ֆերմեր ասում եմ, ոչ ես տնօրենն եմ, դիրեկտորն եմ, չգիտեմ եսի միշտ եմ մեջ եմ, բա ոնց ես անում, ասում է դրա եղած դիճա, նայած, եթե հավես ունենում եմ, ես եմ անում, դնում ես այդ տրակտորը, ուրեմն երբ որ պետք է այս 20 հեկտարը վարվի, առավոտը վեր եմ կենում, մարզանքի համար, ֆիզիկական, պիտի մարզանք անեմ, չէ, գութանը կապում եմ հետևից, ու դաշտը մի հատ նենց եմ վարում, քեֆդ գա, նայում եմ, տեսնում եմ, վայ, մի քանի ժամից վերջացավ, ես ինչ պատմություն է, ասում եմ, բա հետո ինչ անեմ, ասում եմ, մի հատ էլ հետևից փոխում եմ գութանի ընտանը, ցականում եմ, ես էլ պրծավ 2 ժամ հետո, բայց ես պիտի օրենքով 8 ժամ աշխատեմ, չէ, հետո ասում եմ, մարգերն էլ գցեմ, մարգերն էլ եմ գցում, լավ ասում եմ, այսօր հերիք է, ինչ էի ցանելու, եթե շիթիլի գործը մարդ կկանչեմ, շիթիլ գդնեն,
կքան մի օրում կվերջացնեն ես եղած չեղածը կվճարեմ հետո ջրային համակարգը ավտոմատ միացված է գջրի մինչև կաճեն հետո երբ որ հասունացավ ինչ որ ցանել եմ կասեմ կքան կհավաքեն ես ում ես ասելու վայ աշխատավորների շուկա կա հիմնականում գնում ես ասում ես մի օրվա աշխատանք այսօր 8-ից 9-ի գունը ամեն մեկի ժամական $10 վազելով գալիս են բայց նրանց դու ամիսով չես կարա պայես քեզ պետքա մի օր աշխատեն գալիս են հավաքում են արկղերների մեջ մինչև այդ հեռախոսով զանգում եմ ասում եմ եկեք բերքը տարեք պատրաստ է որովհետև պահեսները սպասում են տանում են այդ արանքում լողանում եմ հաց եմ ուտում TV եմ նայում ֆերմերն ասում հետո ասում եմ դե ասում եմ սենց հիմա հաշվի տարեկան մի օր վարեցի մի օր ցանեցի հետո եկան իրանք հավաքեցին ես էլ իրանց հավաքածների հետևներից կոնտրակտները ստորագրեցի հետո եկան էսի հետո ուրեմն դու բանից դուրս գալի ոչ մի բան չես անում ոչ թե ոչ մի բան չեմ անում ասում բայց աշխատանքը ով անում ես հողերը ով է վարում ցանում այդ սեղը ես եմ անում ես տունն էլ քեֆ եմ անում միշտ դաչայում եմ ինձ պետքա գնամ ինչ որ միտեղ գործարան լոյեր մոյեր աշխատեմ ուրեմն դու չես թողնի գնաս քաղաք ինչ է ուրեմն դու չես թողնի Եվրոպա գնաս Շվեյցարիայի անտառներում ապրես քեֆ անես չէ ասում հիմա հասկացաք թե ինչի Ամերիկայից էմիգրանտներ չկան դուրս գնացող որովհետև աշխատանքի գործիքներ ունեն հələ մի հատ բահատուրես ֆերմերին ձեռը ասենք Ղարաբաղցի ֆերմերա կամ Հայաստանի Արտաշատի շրջանից ասա ջուր չենք տալու որովհետև ջուրի սուղություն կա Սևանի ավազանից պիտի 270 միլիոն տոննա ջուր մղենք որը գոլոշյանում է որովհետև առօրները ջուր են քաշում դու պիտի փորես այս ձեռով կամ ձիել չունի մարդը եզել չունի կութանել չունի ընկերներիդ կանչի խորովածի թող փորեն իշքան կփորեն ընկերները քաղաքացիներն են գալիս են բան քեֆ անեն բան փորում են մի 100 քառակուսի մետր էնի մնաց էլ չեն գա որովհետև եկան մի հատ ոչխար կերան հիմա այս 100 քառակուսի մետրի վրա ինչ անեն արի կանաչից անենք կանաչի շուկայում լավ է չանեցինք ողք ու քյալամ չգիտեսին այդ 100 քառակուսի մետրից շուկայի միշ պետք է լի չեղավ չէ սենց իսկ եթե դու մի օրում վարեիր 20 հեկտար որը երբեք այդպիսի հող չես ունենա որտեղ քունը կես հեկտար է քեզ հասնում բայց կես հեկտարի համար դու մեքենա առնես չես կարա առնես վարձակալես չես կարա ուրեմն դուրս է գալիս որ կազմակերպչական աշխատանքն է սխալ դասավորած հողի սեփականաշնորհումը հետևաբար Ղարաբաղում ոչ ֆերմեր կաճի ոչ աշխատավոր կաճի ոչ էլ Հայաստանում հարցը բրծավ դացիտ ասում են ամերիկացիները Էստի գործ չի իսկ այս ֆերմերին ասում են չի միլիոնատեր չես դառնում ասում են տարեկան 30,000 եմ աշխատում ծաշ չունեմ այդ իմ եկամուտն է հավես էլ չունեմ ինչ պետք է դամ Շվեյցարիայի ես կոմենկո հոապուշ չեմ եւ բնության գրկում եւ հետո այն բերկրանքը երբ որ մի հատ ցանում ես հետո մեկը տեսնում ես ոնց են ժողովուրդը հավաքում ուրախանում են արկղների մեջ դրած հետո ուղարկում են այս կոմենկոմ բա պարարտանյութ բան չես խառնում ինչ ուզեմ կխառնեմ ասում ըստ օրենքի ես կարամ խառնեմ ջրի մեջ խառնեմ սիստեմները աշխատանքի գործիքներ կոճակը կսեղմես դաշտդ կջրվի չսեղմես ինքն իրեն կջրվի ժամացույցով երբ որ օրը 4 եղավ բան սրանք ինչ որ գիտության նվաճումներ են ինչ որ մի անհասանելի գործեր են Հայաստանը գիտությունների ակադեմիա չունի ունի գնա ինչ պիտի անենք դրանց պիտի կերակրենք ինչով այն 100 քառակուսի մետր տարածությամբ որը փորվել է այն մարդու ընկերների կողմից որը ուներ մի հեկտար հող բայց
պահով չկարողացավ փորել։ Եվ սրանք պիտի լացեն ակադեմիայի աշխատողները, բորան, պիտի գնան Գագոյի մոտ Ծառուկյան ասեն, մեզի փող տուր, որ գիտությամբ զբաղվենք։ Նա էլ պիտի տեղյակ չլինի, ասի, ինչ գիտությամբ, դե ասի հայագիտությամբ, պատմությամբ։ Բայց այդ գյուղացու հոգսերով պիտի հոգա։ Գյուղատնտեսության նախարարությունը, ոնց արտասահմանի հետ կապված բարեգործական կազմակերպությունները նախատեսել են հազարամյակների ծրագրով Հայաստանին հատկացնեն 27 միլիոն դոլար ձեռք բերելու համար գյուղական շրջաններում խողովակներ, դաշտերը ջրելու եւ այլն։ Այսպիսի բաներ կլսեն, բոլորը կասեն ինչ լավ է, ինչ լավ է։ Բայց Աշոտ Պողոսյանը դռնեդուր ընկած Ղարաբաղում ասում է եկեք աշխատատեղը կա, մեքենան դրած է, աշխատավարձն $300 է։ Եկեք այս թիթեղը մեքենան կծռի։ Եթե այս կոճակը սեղմես, այս անկյան տակ, այս սեղմես, այն անկյան տակ։ Եթե սա սեղմես, մի քիչ առաջ կգնա, հետո գքա մեկը կծակի, մինակ պիտի իմանաս որը։ Ղարաբաղցի գյուղացի երիտասարդը ասում է. ով հավես ունի։ Այդպես բանի։ Ղեկավարությունը փողկապները կապած Ղարաբաղի անկախության հարցով աշխատում են, որպեսզի իրենք մտնեն բանակցությունների մեջ Ադրբեջանի հետ, Հայաստանին դուրս անեն։ Գործա։ Ով պիտի այդ գյուղացուն այդ մեքենայի վրա աշխատել սովորացնի, չգիտենք։ Արտասահմանից եկած գյուղատնտեսական մեքենաների վրա կան այդպիսիները, ով պիտի աշխատի, չգիտենք։ Կարևորը հիմա սահմանը պահելն է, որ ադրբեջանցիները չգան, իսկ այդ գյուղացին, որը որ այսքանը չի հասկանում, որը ես իրան բացատրում եմ, նստում դռան շեմին, նայում է թութի ծառին, ասում է այս թութը թափ չտանք, մի հատ արաղ քաշենք, գաղափարը քաշում է շատ լավ արաղ, կես լիտրը $10, նոր լից տանեմ մի հատ Ռուսաստան, Ամերիկա ուղարկենք թոթի արաղ, վատ չի, Ղարաբաղը թոթի արաղ կար արտադրի, որտեղ պապենական տեխնոլոգիա ունի, բայց ամերիկյան ֆերմերը կարող է հանգար թոթի արաղ արտադրի։ Ծանր աշխատանք ինքը անողը չի։ Թութ թափտա հավաքի ով պետք է անի դա։ Ինքը կոճակը պետք է սխմի, ջուրը ղռա, ամեն ինչով ապահովված։ Ուրեմն դուս եկա, որ մենք խորհուրդ չի պիտի տանք նրանց, այդ մարդկանց։ Այլ պիտի ասենք, այ Աշոտ Պողոսյանը, որ գնացել է Ղարաբաղ հիմա Ստեփանակերտից դեպի արևմուտք, իր ֆերման է ստեղծել գործարաններով, ձիաբուծական, խոզաբուծական, մեքենաներ է դրել, Պարսկաստանից մետաղ է ստանում, թիթեղներ է սարքում, ինչ որ գործ է դրել։ Դրանց վրա աշխատող է պետք։ Հիմա քանի որ աշխատող չկա, ինքը հայտնվել է իր 1778 թվականի ամերիկյան պիոներների վիճակում, ինքը պիտի աշխատի, տղեկը պիտի աշխատեն, Ղարաբաղցի բանվորը չկա, չի երևում, մասնագետը չկա, իրանք պիտի աշխատեն, հետո կասնի ժամանակ, ով պիտի սովորացնի աշխատելու տեխնոլոգիան Ղարաբաղցիներին, որ իրանք մտքով, երբ որ կսկսեն արարել, դառնան արարիչ, հայրենասիրությունն էլ տեղը գկա, նույնը Հայաստանին է վերաբերում, էմիգրանտը չի թողի երկիրը հեռանա, չի դառնա էմիգրանտ դեպի Ամերիկա, ինչու, որտեղ Աշոտ Պողոսյանը Հայաստանում ծնված, հետո Մոսկվայում աշխատած, հետո Նյու Յորքում հայտնված 92 թվին, 15 տարի հետո պիտի գար Ղարաբաղ ու երբեք չմտածեր Ամերիկա գնալու մասին, որ ինչ է ձեռք բերել ինքը այդ ամբողջ ընթացքում, արարչագործության հիմունքները, թե ոնց ես դու քեզ բավականություն ստանում,
երբ որ արագ արտադրում ես շատ բան, որը քեզ պետք չի, բայց ուրիշներին պետք է։ Եվ այս արարչագործության առաջի բանաձևը ասում է, եթե դու հասար այդ վիճակին, դու Աստծու նման կայֆ ես բռնում, որովհետև Աստված քանի օրում ստեղծեց արարաշխարը, աստղերը մի օր երկինքը, հետո երկրագունդը 2 օր, հետո ջրերը կենդանինական աշխարհը 3 օր, հետո գնաց։ Մի շաբաթում գործը վերջացրեց, կիրակի օրն էլ հանգստացավ։ Աստվածը ինչ էր, ամերիկյան ֆերմեր էր, թե Ղարաբաղցի գյուղացի, Հայաստանի գյուղացին էլ հետը կամ քաղաքացի։ Եթե Աստծու գործը հանկարծ երկար էր, ասենք սկսեց աստղերը սարքելուց, գնաց 10 միլիարդ տարի, դրա կասեր ես ինչ աղմաղ գործ է արարչագործությունը, հետո դրանից հետո պետք է բոլորակները ստեղծի, տեսեք դե ինչ է գրում Աստվածաշնչում, արագ արտադրողականություն, հաճույք դրանից բխող, Աստծու գործերը տենց են, արագ, հետևաբար մարդը, որը Աստվածային էակ է, երբ որ մի գործ անում եւ այդ գործի մեջ չի տեսնում արարչագործության բերկրանքը, այդ իրան տառապանք է տալիս, ինքը ուզում է փախնի, գնա սատանայի մոտ ծառայության։ Դրա համար Հայաստանից դուրս եկող էմիգրանտները, Ղարաբաղից, որը մասին արծարծվում է այստեղ, թե չի աճում, չի նվազում, չի մանում, երբ որ արդեն սատանայի հետ են համագործակցում, ուրեմն իրանց մեջ արարչագործության բաղադրիչը մահացած է։ Հարցը վերաբերում է ինչպես անել, որ դա լինի։ Ես ձեզ ասեցի, մասնագիտական կրթություն, առաջինը, ոչ թե ինչ որ վերացական բաներ, այլ երբ որ ինքը Աշոտի տարած խառատային հաստոցը կամ կարուսելային կամ ֆրեզերային տեսնի իր դեմը անգլերեն վրան գրած սա սխմի, սա պտտի եւ այլն, ինքը միանգամից կարողանա տիրապետել եւ կարողանա պատրաստել առաջի սայլի անիվը 5000 տարի առաջ ունեցել ենք, ինքը իր ձեռով սայլի անիվը պատրաստի ամերիկյան այդ մեքենաների վրա, որի վրա աշխատել է սովորի, որպեսի առաջ գնա, հետո սայլից կանցնի տրակտորին, հետո կգնա, եկե կզգա, որ ինքը Աստված է, եւ Ղարաբաղից գնալու թութի տարաղ ծախելու կարիք չունի, ինչպես ամերիկյան ֆերմերը գնա գլենդել դառնա լոյեր։ Որտեղ ինքը ասում է, ես բավականություն եմ ստանում, մի օրում 20 հեկտար դաշտը վարում ցանում եմ։ Ասում ես, դու Աստված չես այ մարդ։ Դա գիտես ինչ է նշանակում։ Այդ նշանակումը անհնարին են ակնհայտ, ասում անում եմ լերիկ չի, գալիս եմ մի հատ էլ ժամը 7-ին իրիկունը լողանալուց հետո, Լեյկերի վասկետբոլի հաղորդումն եմ նայում Չիկագոյի ես իմ բչլոյի հետ։ Հիմա հասկացաք, Աստված ոնց է ապրել վերևում, երկիրը արարելուց, աշխարհը արարելուց, Հովաննը լապատկով չի փորել, թե երկիր եմ արարում, ասել է հոպ, եղավ, ինչ հավես է, վայելեք, տրախտացանում, մարդուն գցվա մեջը, ինչ լավ է, հələ պատկերացրեք այդ ժամանակի մեջ ձգձգվի ինչպես հայկական գյուղացիների եւ աշխատավորների դանդաղկոտությունը, որովհետեւ մասնագիտական մոտեցում չունեն։ Հետևաբար Ղարաբաղը, Հայաստանը այսօր արտադրողի կարիք ունի, ոչ թե բիզնեսմենի, այլ նյութը, նյութը պետքականի վերածողի, առաջի ձեռ, վարողի հողը, բայց ոնց վարի, մի ամսում մի հեկտար, հետի գործ չի, ուրեմն դիրեկտիվներ նորից չտանք, թե Ղարաբաղի ծնելիությունը պիտի ավելացնել, փող չկա, այս փողը ոնց պիտի ստեղծվի, եթե արտադրանք լինի, Ղարաբաղը հարուստ է անտառներով, դաշտերով, բրքատու, հարթավայրային,
քանի կոպեկ արժի էդի։ Երբ որ գյուղացին պիտի դուրս գա, իր տան շուրջը 5 մետրը 10 մետրի վրա միտեղ կարտոֆիլ ցանի։ Ինչի, որ իր ձմեռային պաշարը հայթայթի։ Հետո մի քիչ հեռու գնա, մի հատ ուրիշ բան ցանի։ Ջուր չկա։ Ջուր չկա։ Ինչի չկա։ Որտեղ խելք չկա։ Եթե ամերիկացի ֆերմերը արդեն գտելա, որ 100 մետրից պիտի իր համար ջուր հանի տնտեսական կարիքների համար, լողանալ ֆիլան ֆստղ եւ այլն։ Հələ հերիք չի դաշտն էլ պիտի ջրի, բայց ոչ թե պիտի ջրի, ջուրը կապենք, այդպես չի։ Ուրեմն պիտի ռեզերվուար ունենաս, այդ ռեզերվուար մեջ մի երկու օր պիտի անընդհատ ջուր հավաքես, հետո կաթիլային ձևով եթե այգի ես պահում, ծառերին կատ միացնես, դու չէ, սիստեմը քաշած է, պարզապես ինքը ավտոմատ կսկսի աշխատել։ Կամ եթե ցանովի դաշտը տարածությունը անձրևային խողովակներով պիտի անձրևես մի քանի րոպե ու դադարացնես, սելավ ցեխ բաթախ ջուր հեղեղ չանես, չէ որ այդ ջուրը թանկ է, գետնի տակից է եկել։ Խողովակով մոտորով աշխատել լցվել է։ Ուրեմն ջրի գինն իմացի։ Ոչ թե կանալից, ջրանցքից, Սևանի ջուրը բացում են Արարատյան դաշտի հեկտարների վրա, որ այդ մի հեկտար ջրած ջրով կարող ես 100 հեկտարի բույսերին ջրես։ Սա է հարցը։ Եվ ֆերմերը իր ապրած կյանքով կապացուցի, որ ինքը ճիշտ է։ Եվ ինքը չի գնա ոչ երկրից, ոչ էլ իր ապրած տեղից դեպի քաղաք։ Այսքան ժամանակ չենք լսել, որ քաղաքում ապրում էր, չէ՞, տարբեր տեղում։ Մենք էլ տեսնես, մի հատ գյուղացի հայտնվեց այդ փողոցում։ Ո՞վ է էսի։ Բա ֆերմերը էսի տեղից է եկել։ Ինչի գործերը վատ են։ Դրա համար եկել է հիմա ուզում է քաղաքային կյանք վարի։ Պահո, այդպեսի բան չկա։ Ընդհակառակը քաղաքի ծանր կյանքից պիտի գնաս դեպի ֆերմերային։ Եվ ընդամենը քանի մարդ է աշխատում Ամերիկայում։ 4 միլիոն ֆերմեր է աշխատում, 4-5 միլիոն ֆերմեր 300 միլիոն բնակչությանը պահում են։ Հիմա դուք պատկերացրեք ամեն մի ֆերմերը քանի մարդ է կերակրում։ Բայց իրանց էլ խոսում ես, բայց դուք ստրկական շահագործման չեք ենթարկում, հարկերի տակ չեք ճռում, հետո ձեզ հարկայինը չի նեղում եւ ձեր եսիմիջը ինչ սկի լուրջ չունեն այդպես բաներից։ Իրանք ասում են մեկ թագավորն ենք այս երկրի, որտեղ ամբողջ տարվա ընթացքում մի 5-10 օր ենք աշխատում ջիգյարով, մնացած ժամանակ հեռախոսով, այս կոմենկով քեֆ ենք անում, հետո կազմակերպում ենք մեր այս առևտուրները, բաները, ու քեֆ ենք, այդքան բան, պահանջ չունենք ոչ մի բան, միլիոնադեր չես ուզում դառնաս, այսինքն 20 հեկտարը սարքես 200 հեկտար, հետո 1 միլիոն հեկտար, աշկերը կչռի վրա կասի, հիմար եմ, ապուշ եմ, ինչի համար է այդ բոլորը, որ ինչ է լինի։ Եվ այդտեղ կառաջանա արդեն նոր ավետարանչական ուղղություն կրոնի մեջ, թե մարդը ինչի համար է ապրում երկրագնդի վրա, այս հարցերին կպատասխան։ Հիմա էսի գյուղատնտեսության մեջ, հիմա նայեք կենդանական աշխարհում ինչա կատարվում։ Ինչպես են կով պահում, ոչխար պահում, ոչխարը ավելի թանկ է միջան։ Վերցնում է մարդը, որի անունը ֆերմեր է Ամերիկան, կենդանաբուծությամբ պետք է զբաղվի, ուրիշ բան չկա։ Եվ քանի որ ինքնաթիռ է թռչում ռազմական, բավականին աղմուկ է անում, սպասենք մինչև հեռանա, քանդում է երկիրը, այսինքն սա օգնում է, որ մոտակա դաշտերում, չէ որ ես օգտնարդում եմ, վնասատուները վախից չորանան, օգնում է ֆերմերներին ռազմական ձայներով, հեռացավ գնաց,
եւ հիմա բերքատվությունը բարձրացավ։ Հասնենք կենթանական Ղարաբաղցի Հայաստանցի կենթանիներ պահողներին երբեմն նայում եմ, պիտի նսել եւ հոնգուր լացնեն։ Նույնիսկ մեկն էլ Ջայլամի բանա բաց է, ֆիրմայա բաց է Հայաստանում։ Ջայլամ պիտի եղեր է բուծի, որտեղ Ջայլամի միսը շատ համով է եւ աշտարակի վեկտորներում падգամավորները լավ շաբաշ են տալի եւ սրա վրա հիմնված Ջայլամի ֆիրմայա բաց է Շահութաբեր։ Դե հիմա արի դրան բացատրի։ Չես կարա։ Ավելի լավ է բացի, փակի, կսովորի, ինչ որ է։ Միացյալ Նահանգներում նման ռիսկի գործ չի անի ֆերմերը։ Այսինքն շուկան Ջայլամի միս է ուզում, հա, Հայաստանի։ Ֆերմաներ կան, որոնք որ հորթ են արտադրում։ Հորթը ծնվում է, մեկ հորթը մի քիչ ոտի վրա քայլում է, արդեն կարում է խոտ-մոտ ուտի, կաթը թողում է, շուկայում ասենք արժի $100։ Գնում ես բանկից փող ես վերցնում, եթե նոր ես ֆիրմա կազմակերպում, եթե քո հաշիվը կա, վերցնում ես, ասենք թե $1000 $100 անգամ $100,000 ես տնում, հողել ունես, ասենք, ինչքան, մի 100 հեկտար ունես, կամ 50 հեկտար ունես, ինչ որ ունես, ըստ նորմայի գիտես ինչ ձև է, շատ լավ, այդ հորթերին բաց ես թողում այդ դաշտերի մեջ, որոնք ցանկապատված են, որպեսզի իրանք հեռու չտան, մեքենայի տակ չընկնեն եւ այլն, ջուրը գետնի տակից էլի դուրս է գալիս, խոտ ուտում են, ջուրը խմում են, պարկում են այդտեղ քնում են, բացօթյա է, որտեղ արդեն գիտեն գոմ պահել, որ կան հորթերը, կովերը, գիշերը զնգրզն, այդպես բան չկա, խոսքը վերաբերում է Կալիֆոռնիայում, ուրեմն անաստապահությամբ այդ տեսակի պիտի զբաղվեն այնտեղ, որտեղ գիտեն ինչ են անում, այստեղ այդպես է, այս տերը, որը որ այդ ամենը կազմակերպել է, էլ չի երևում այդ կողմերը, գնացել է եսիմ ուր, երևի Շվեյցարիա է գնացել, մարդ չկա, երբ որ գնում ես ճանապարհում, տենում ես 100-ավոր կովեր, մեկը պարկած, մեկը արածում է, մեկը նստել է, մեկը որոճում է, ինչ, տերտ իրական չկա, ջուրն էլ գետնի տակից արվակով բաների մեջ լցվել է, երբ ուզեն կխմեն, կքնեն, կուտեն, անցնում է ամիսներ, ուտում են խոտը, տեղեր կա, որ խոտը որտեղ հետ է քաշում, ջրում են, մեկ է ավտոմատ, մարդ չկա, հետո գալիս է, մեծանում են այդ կենթանիները, արդեն դառան մի քանի 100 կիլոգրամ, գալիս է այն կազմակերպությունը, որ այս կենթանիներին առնում է, 100 տվել են, արսենք չէ, հիմա 400-ով ծախում են, $300 աճ է տվել, շահույթ, եղավ 300,000, ոչ մի բան արած տեղը, գալիս տանում են իրանք, մորթում են իրանք, քերթում են իրանք այդ գործ չունես արդեն, իրանք թրակներով տանում են, եւ այն բոլորը անում են, մենակ դու ասա գնացեք այս դաշտից, կովս հավաքեք, կքան կհավաքը առանց բանի խալտուրայի եւ այլն, խափեության, այս ֆերմերը հիմա դաժան գործ է վարում, սա օրընկած կովի կեղտերի մեջ սրա կոտոշնած սրում նրա արածացնելու է տանում դեպի մոտակա բլուրները, դες բան չկա, ինքը արարչագործության մեջ է, հոպալա, անցավ մի տարի 300,000 վաստակեց, ինչ արեց 300,000, հետո այդ 300,000-ից էլի կառնի, էլի կկրկնի, եթե պետք է, բայց չի տանջվի, ինչ-որ կատ է, ինչ-որ վրաններ խփի, տո եսի պահակություններ, հրացաններով գայլերը, հապշտակիչներից պաշտպանվի, հələ փորձեք Ամերիկայում անասնագողությամբ զբաղվել, այսինքն գնում ես ճանապարհ, այն այնտեղ կովերը գցած, գնա այդ կովին վերցրա, թե գողացել եմ քեզ,
Ես կովը գդար շուրգը կա վրետ կծիծաղի, կասի ինձ ես կողած է, կասես հա դուք կողացված եք, դուք հապշտակված եք, անցեք մեքենա, տեսեք այդ թրակը բերել եմ, որ քեզ տանեմ մեր տուն։ Կովը կասի լավ գնացիք տենակ ես պատմությունը ինչ անելու, ուրիշի կովա, ուրիշի դաշտի մեջ դու էլ հապշտակել ես։ Նախ օրենսդիրը, եթե հանկարծ անասնագողության մեջ մեկին մեղադրվեց, այդ մարդասպանությունից ծանր է, որ մտքովը չասնի այդ դաշտերի անասուններով տանես էսկո մենկոմ, տեսեք ինչ արել օրենսդիրը, այսինքն ազատությունն է տվել, բացարձակ հնարավորություն, որ դու դաշտը թողես ու գնաս։ Եվ օրենսդիրը նաև օրենքը հնար է, որ եթե մեկն ու մեկին բռնեն անասուն մորթելուց, թեկուզ իր տան մեջ, իր դաշտում, իր ֆերմայում, որևէ տեսար մեկը անասուն է մորթում, չէ՞, անմիջապես փոլիսը կգա քեզ կձերբակալի տեղում, պատրվակը գիտես ինչ է, վայրենիություն, անքաղաքակրթություն, զզվելիություն հոտված կա, որ ոնց ես դու այդ անասունին մորթում, դու չես կարող ասես, էդ իմ անասունն է, չի կարելի մորթել, եւ սրանով էլ ինչ արե, գողության դեմ արե, հələ գողացի հետո ուր պիտի տանես, տուն, պիտի ինչ վարժեցնես ցիրկում պարանների վրա բարձրանա կովը, տար պահի տենց, բայց կարաս մորթես, չես կարա, հենց մորթեցիր, կգան քեզ կձերբակալեն, նույնիսկ ֆիրմայի տերերը, որ իրանց հազարավոր կովեր ունեն, իրավունք չունեն մորթելու, մորթում են կազմակերպությունները իրենց հատուկ սանիտարական պայմաններում եւ այլն, եւ էդի ոչ ոք չի տեսնում, դե դուք գնացեք այս տեսակ կազմակերպված, այս տեսակ մեքենայացված երկրից փախեք դեպի արտասահման, իսկ այն երկրները, որոնք որ խավարի մեջ են, որին պահում են այդ վիճակում, օրինակ ինչի Ամերիկան Ղարաբաղին, Հայաստանին չի տալիս այնպիսի գործիքներ, միջոցներ, Աշոտ Պողոսյանն է տարել, որ իրենք կարողանան արտադրել այն, ինչ որ իրանց պետք է եւ ապրեն անեց, շատ արտադրեն եւ երկրից չհեռանան, էմիգրանտ չդառնան։ Ինչու՞։ Որովհետեւ հասկանում է գործից, որ իրան էմիգրանտ է պետք։ Ուրեմն էմիգրանտ լինելու համար պիտի պահի ամեն մի երևույթ։ Սանով ավարտենք, այս թեման կշարունակենք վաղը, սորը եւ այլն։ Ստեսություն դες։